բոլոր նրանք ովքեր մասնակցել են պատերազմին 44 օրյա, բոլորը գիտեն, որ մենք դավաճանվեցինք։ Դավաճանվեցինք եւ այս առհավիրքը բերեցին մեր գլխին, մորթելով ու սպանելով բազմաթիվ հայորդիների, մայրերի, քույրերի, երեխաների։ Ցեղասպանեցին, վաճառեցին Արցախը, վաճառում են Հայաստանը։ Այսօր ես նամակ եմ ստանում Բելգիայից, որտեղ որ ցույց է տալիս, որ իջնում է Զվարթնոց օդանավակայան, նրան SMS է գալիս, որ դու գտնվում ես Թուրքիայի Հանրապետությունում։ Սա է մեր իրականությունը։ Այսօրվա մեր հավաքը, որը որ Հովանես Ջոկատի դրոշի ներքո լեգենդար հրամանատար Ռուստամ Գասպարյանը, որ իր որդու հետ կյանքը դրեց, զոհեց, հանուն մեր մայրերի, հանուն մեր քույրերի, մեր սերունդների, նրա նպատակները եւ շատ հազարավոր ընկած տղաների նպատակները մենք պարտավոր ենք կատարելու։ Դա մեր պարտքն է։ Մենք պարտավոր ենք քայլելու դեպի հաղթանակ։ Մենք պարտք ենք մեր նահատակներին, մեր մայրերին, մենք պարտավոր ենք պահելու, պաշտպանելու մեր սերունդներին, հանձնելու իրական Հայաստան։ Իրական Հայաստան, որտեղ որ չի լինելու լաց, որտեղ թագավորելու է սերը, որ սիրելու են իրար։ Եկան, քանդեցին, խառնեցին, կիսեցին։ Տարիներ շարունակ բոլորս հիշում ենք 5000 դրամանոց նվաստացրեցին մեր ժողովրդին, որպեսզի 5000 դրաման ընտրության տանեն։ Միտումնավոր ծրագրով կեղեքեցին, թալանեցին, նվաստացրեցին եւ բոլոր ժամանակների իշխանությունները միլիոնատեր դառան, բայց մեր հայրենիքի երկիրը, բանակը, պետությունը, տնտեսությունը մնացած կա։ Այսօր ժամն է, ժողովուրդ ջան, հովազներ, հովազների բարեկամներ, որդիներ, սերունդներ, ժամը եկել է ոտքի կանգնելու, Հայաստանը փրկելու, շատելու մեկս մեկին, հարևանին, ես հիշում եմ 30-40 տարի առաջ, որ հարևաներով հավաքվում էին, սիրում էին իրար, օգնում էին իրար։ Եթե մեկը խնդիր ուներ ամբողջ գյուղով կամ քաղաքով հարևաներով օգնում էին, բայց այսօր հարևանի որդին մահանում է, մյուս հարևանը հարսնիք է անում։ Սահմանում զոհվում են մեր եղբայրները, բայց օլիգարխները, որոնք մեր արյան վրա հարստացել են, ստայլուտ են խփում, ում հարսանիք են անում։ Սա է մեր իրականությունը։ Եվ այս ամեն ինչը մեր վզին է, որ մենք պիտի փրկենք, ժողովուրդ։ Ուզեք թե չուզեք, վաղը ձեր երեխաներին են տանելու, մորթելու, կեղծ պատերազմ են սարքելու ու նորից մորթելու են մեզ, մեր նման նվիրականներին։ Դրա համար բոլորդ ձեր հարևաներին, ձեր բարեկամներին, ձեր չգիտեմ համագյուղացիներին ու հարազատներին ասեք, վաղը այդքան հեռու չի, որ թուրքը մտնելու է քո տուն, բռնաբարելու է քո երեխային, ինչպես արվում էր Արցախում, մորթելու է քո տատուն, պապուն։ Չի կարա համատեղի հայը թուրքի է։ Նրանք լեցված են մորթելու, խմելու մեր արյունը։ Դրա համար նորից խնդրում եմ ձեզ, մի պահ ձեր սրտների մեջ, ձեր մտքերի մեջ, ձեր հոգիների մեջ մտածեք ինչ եք թողելու ձեր որդիներին։ Եկեք մենք վերջացնենք սա, մեր երեխաները, մեր որդիները չտառապեն։ Եկեք մեր սերունդով վերջացնենք այս ամեն ինչը, գնանք դեպի հաղթանակ, որպեսզի կարողանանք նայենք մեր թոռների աչքերի մեջ, որպեսզի չարժանանանք մեր սերունդների անեծքին, որ ունեինք հնարավորություն կանգնեցնելու, բայց մենք լռում ենք։ Մենք լռում ենք, չենք կանգնեցնում, չենք բռնում, ոմը մի քանի արկածախնդիրների ձեռից ու ասում լսի, այդ երբ ելավ Ադրբեջանը 100 տարեկան, որ մեր հազարամյակների պատմությունը գողացել է ու մեզ ասում է դուք եկվորներ եք, դուք տեղ չունեք այստեղ, սա Թուրքիան է, սա Ադրբեջանն է։ Մենք եղել ենք, կանք ու պիտի լինենք։
Այս ամեն ինչը կախված է ձերանից, յուրաքանչյուրից, դուք ամեն մեկը կապ չունի 50 տարեկան ես, 60 ես, 70 ես, թե 20, դու պարտավոր ես պահելու քո երեխային, քո ծնողին, քո քրոջը, քո կնոջը պատիվը, ինչպես կասեր եղբայրս լուսահոգի, քո նամուս թասիվը, եւ վերջին ուզում եմ իր խոսքը ասել, սա Աստծո տունն է, մենք իրանք չունենք լքել Աստծո տունը։ Շատ շուտով կգա ժամանակ, երևի մի քանի օրվա մեջ, որ մենք դուրս ենք գալու պայքարի։ Ես պարտավոր չեմ որևէ մեկի կնոջը պաշտպանելու, շատ խիստ ահնչում։ Դուք պարտավոր եք պահելու ձեր կնոջ պատիվը, ձեր մորու աղջկա պատիվը։ Դե ուրեմն մի քանի օր հետո մենք կհրապարակենք մեր քայլարշավը դեպի հաղթանակ։ Հովազները չեն պարտվել երբեք չեն պարտվել 90-ականներից սկսած ոչ մի պատերազմի, եւ երբ որ մենք սկսենք մեր կռիվը, մենք չենք պարտվելու։ Մնաք խաղաղությամբ, գնաք խաղաղությամբ, շնորհակալություն, որ այսօր հարգեցիք ու եկաք եւ նորից ու նորից մտածեք ձեր մեջ, շուտով քայլելու ենք դեպի հաղթանակ։